Հիվանդությունների վերահսկողության կենտրոնի աշխատակիցներն այցելեցին հանրային առողջապահության կենտրոնի գրասենյակ։ Այդի շրջանակներում կայացավ հանդիպում ՀԱԿ-ի տնօրեն Տիգրան Եղոյանի, բժիշկների եւ գյուղական բուժկետերում աշխատող բժիշկ մասնագետների հետ։ Նպատակն էր մեկ անգամ եւս շոշափել պատվաստման կարեւորության մասին թեման եւ ներկայացնել, թե տարվա այս եղանակին տարածված հարբուխի դիմաց պատվաստումները ինչ փուլով են ընթանում։ Говорить, это иммунизация, это эпиднадзор, в общем счете, и также грипп и вакцинация. Это три, так сказать, главные темы, о которых мы с вами хотели поговорить. Նպատակը վակցինացիայի մասին մեկ անգամ եւս ժողովրդին տեղեկացնել կարեւորությունը գրիպի վակցինացիան, մնացած վակցինացիաները, ինչքան կարեւոր է իմունիզացիան։ Սա է նպատակը հիվանդությունների հսկողության ազգային կենտրոնից աշխատակիցներն էին, կալացողները։ Կարծեմ մեր եկել է սա։ Տարիների վեր մենք գիտենք, որ ինչքան կարևոր է վակցինացիան։ Երեխեքի մոտ սկսած նորածնային հասակից տարբեր վակցինաներ տարբեր ժամանակի ազգային կալենդար ուղղություն ունի։ Բժշկական, երբ պետք է վակցինացվի երեխան, քանի անգամով, եւ ինչի պետք է ուշադրություն դարձնի ծնողը, հսկողը։ Այդ աշխատանքը տարվում է տեղամասային սկզբունքով, ասենք տեղամասի բժիշկ, բուժքույր, եթե հարցեր կլինեն բարձությունների առումով, կապն է շտաբուկնության հետ, կապն է հիվանդանոցի հետ, ամենակարևորը կապը մեզ հետ, թե իմունիզացիայի որ էտապում ինչի հետ է առնչվել ժողովուրդը։ Իմունիզացիան ապահովում է երեխեքի առողջությունը։ Ոչ մեկը չպետք է խուսափի դրանից ոչ թե պարտադրության առումով, այ պարտադրություն կլինի այն ժամանակ, եթե իմունիզացիայից հրաժարվի ծնողը, նույնիսկ պատասխանատու է, որովհետև երեխայի կյանքի համար եւ հիվանդությունների տարածման աղբյուր որպես հանդիսացող այդ չպատվաստված երեխան, այ դրա համար էլ է ծնողը կամ ապեկունը պատասխանատու։ Տարիների փորձով ես կարող եմ ասել, որ հիմա եւ վակցինաներն են շատ լավ որակական առումով, եւ տեղափոխությունները կենտրոնից մինչեւ պերիֆերիա կատարվում են բժշկական կանոնների համապատասխան, ոչ մեկը թող չկասկածի, որ մենք կարող ենք ունենալ ինչ որ վակցինաներ, որոնք կարող են մեխանիկական առումով, ասենք թե պատճառ-դառնալ խանգարման, որակապես, քանակապես ամեն ինչը հաշվարկված է նախապես, նախ տարվա համար է մշակվում, ինչքան պետք է կատարվի մոտավորապես, հետո աշնանային տարվավերջում կոռեկցիա է կատարվում, թե որը ինչքան տեղաշարժի հետ կապված, հիվանդությունների հետ կապված, ինչը ինչպես կարգավորել, եւ մենք աշխատում ենք միշտ վակցինացիան հասնել 95% եւ ավելի տոկոսի։ Պատկերացնում եք, թե ինչքան կարևոր է։ Եթե կարևոր չլիներ, մենք ոչ մեկս չենք գիտի այդքան բարձր տոկոսի հասնել։ Ելեմ կարգանում եմ, որ որակական առումով վակցինացիան ոչ մի խնդիր չի առաջանա, վակցինաները բարձր որակի են։ Ինչ վերաբերում է գրիպին, գրիպն էլ էլի մենք մի տասնյակ առաջ, այդպես ասենք, շատ հատուկ են, քիչ քանակությամբ եղել տարիներ, որ 10 ենք ստացել, 10, բայց ասեմ տարիների ընթացքում հիմա կան մարդիկ շատերը, որոնք որ ասեմ, ուր էին վակցինաս գրիպի համար, որովհետև ինձ շատ լավ օգուտ տվեց, և բժիշկ, և մանկավարժ, և սովորական քաղաքացի, այս ընթացքում իրենք նկատելի փոփոխություն առաջացավ
քանակական առումով, որովհետև մարդիկ վակցինացիայից հետո հազվական են հիվանդանում։